Հաճելի ու երջանիկ զգացում ունեմ այս պահին, որ տարիների մեր աշխատանքը ճշմարիտ ճանապարհով է գնում, որ ռազմիկի պարագայում Աստված հունդը գցել է ոչ թե ժերկ հարի վրա, այլ պարարթողի մեջ, որի վրա մեր ջանքերը ծիլ տվեցին, ծիլը դարձավ բողբոջ, ու նաև պտուղ։ Ինձ համար այս պահին ռազմիկ Բաղդասարյանի երգչի հանգամանքը չէ, որ հուզում է, ինձ հուզում է երևույթը։ Ուրախությամբ պետք է արձանագրեմ, որ ռազմիկի կողքին կա մի հզոր բանակ, Ջիվանու դպրոցը ավարտել են 1000-ից ավելի երիտասարդներ։ Բայց անարժեքության, անարժեք երևույթների վիճակ այնքան է թանձրացել մեզանում, որ ռազմիկի նման մարդիկ երիտասարդներ, որ փորձում են ազգային արվեստի մեջ խոսք ասել, չեն կարող ճեղքել այդ թանձր պատնեշը։ Ուստի ես կարծում եմ, որ ժամանակն է լուրջ քայլեր անելու այլևս, որ ժամանակն է, որ նորից այս սրահների տերը դառնան Սայաթ Նովան ու Կոմիտասը, Ջիվանին ու Շերամը, Խաչատրյանն ու Բաբաջանյանը և մեր ազգի մյուս մեծերը։ Աստված հունդը դրել է քո մեջ։ Ես էլ մաղթում եմ և օրհնում, որ Աստված քեզ պահի առողջ երջանիկ, և դու կարողանաս քո անբարած գիտելիքներով ճշմարիտ ճանապարհ հարթել ու գալ միանալ մեր երամին քո ավակների, քո ուսուցիչների, Ռովանոս Աղաջանյանի, այո նաև Թովմաս Պողոսյանի հզոր երամին և կարևոր ու օգտակար խոսք ասել հայ ազգային մշակույթի ասպարեզում։ Աշոտ, Աշոտ Ղարաբաղի գարունը։ Լեռների գագաթին հարատե, մնում է գարունը Ղարաբաղ, հազարան երամը ոսկեթե, երկում է գարունը Ղարաբաղ, երկում է գարունը Ղարաբաղ, երկին աչքերը ջերերին, խոսեն են ինչ պատմում աշխարհին, ախ սիրուն եղնիկս վիրավոր, վիրավոր, ախ սիրտը հույզիցով սիրավոր, սիրավոր, ախ սիրուն եղնիկս վիրավոր, վիրավոր, ախ սիրտը հույզիցով սիրավոր, սիրավոր։ Սողակապ, շողակապ, կովերք ու վանքերը հոյակապ, վայելքի օջախ ես դու հիմար, շողում է գարունը Ղարաբաղ, շողում է գարունը Ղարաբաղ, ելնիկին աչքերը ջերերի, խոսեն է միշտ պատմում աշխարի, ախ սիրուն եղնիկս Ղարուշ է, Ղարուշ է, ախ սիրուն օրլանի ուրիշ է, ուրիշ է, ախ սիրուն եղնիկս Ղարուշ է, Ղարուշ է, ախ սիրուն օրլանի ուրիշ է, ուրիշ է։ Հասլերներից ու ժառած, պապական օջախ ես լույս վառած, Աշոտ էլ քո սիրով նմայված, երկում է գարունը Ղարաբաղ, երկում է գարունը Ղարաբաղ, Ելնիկին աչքերը ջերերին, խոսեն է միշտ պատմում աշխարհին, ախ սիրուն եղնիկս մի գնա